Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյան գմասնակցի 2020 թվականի սեպտեմբեր 27-ին ցանցազերծված ռազմական գործողությունների հանգամանքները ուսումնասիրելու նպատակով ասկային ժողովի քննիչ հանձնաժողովի նիստին վարչապետը ուղիղ եթերով կպատասխանի հանձնաժողովի անդամներու հարցումներուն։ Ավելի գանուխ նաև խոստացած էր քննիչ հանձնաժողովի մեջ խոսիլ նաև պատերազմը 2020-ի հոկտեմբեր 19-ին չգանկնեցնելու պատճառներու մասին։ Մինչ հարցումներուն անդրադառնալը ղարավարության ղեկավարը այսօր հանդես եկավ բացման խոսքով։ Վարչապետ Փաշինյան նշեց, որ պատերազմը գանկնեցնելու 5-րդ փորձ եղած է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը, պատերազմը գանկնեցնելու 5-րդ փորձն էր։ Ան խոսեցավ այն մասին, թե ինչու փաստաթուղթը ստորագրված եւ պատերազմը գանկ արած է նույն նոյեմբեր 9-ին։ Այստեղ իհարկե շրջատարձային դեր խաղացավ Շուշիի անկման գործընթացը։ Էական այստեղ ոչ միայն Շուշիի խորհրդանշական արժեքն է, այլև ռազմավարական։ Շուշիի գորուստեն հետո ըստ էության հարվածի դակ էր հայտնվելու Ստեփանագերդը, պետք է ուժեղանար ջնշումը Մարդունի վրա, ամենագարեվոր մեր շուրջ 25,000 զինվոր պիտի հայտնվեին շրջապակման մեջ ինալով վտանգի դակ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան 2020 թվականի նոյեմբեր 9-ի երագողմ հայտարարության տեքստի շուրջ բանակցություններում վերաբերյալ մանրամասնություններ ներկայացուց։ Արցախի պաշտպանության նախարարությունն հայտնեց, որ հունիս 19-ի ժամը 11-ին մինչև հունիս 20 ժամը 7:55 ինգած ժամանակահատվածին Ադրբեջանի զինված ուժերը Մարդունի, Շուշի եւ Մարդագեր ճրճաներուն ուղությամբ հրատարը խախտած են գիրարելով հրացկային զենք։ Հայկական կողմը գորուսներ չունի։ Հրատարի խախտման մասին հաղորդված է Ռուսաստանի Խաղաղապահ զորագազմի հրամանատարությամբ։ Մինսկի մեջ սկսած են ՀԱՊԿ հավաքական անվտանգություն պայմանագիր գազմագերբության արտաքին գործոստնախարարներու խորհրդի միջոցառումները կհայտնեն Ռուսաստանի արտաքին գործոստնախարարութենեն։ Հունիս 19-ին եւ 20-ին Հայաստանի արտաքին գործոստնախարար Արարատ Միրզոյան Մինսկի մեջ կմասնակցի հավաքական անվտանգության պայմանագիր գազմագերբության արտաքին գործոստնախարարներու խորհրդի նիստին։ 19 հունիսին աշխատանքային այցելությամբ Ֆրանսիայի մեջ գտնվող Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյան, Ֆրանսիայի մեջ Հայաստանի դեսպան Հասմիկ Դոլմաջյանի եւ ռազմական գծորդ Գևոր Քոնյանի ուղեկցությամբ այցելեց ֆրանսական դիմադրության շարժման մասնակիցներու դիմադրության հերոս Միսակ Մանուշյանի եւ Անոր Խումբի 21 անդամներու հիշատակը հավերժացնող Մոն Վալերյանի հուշահամալիր։ 1944-ի փետրվար 21-ին 3 ամիս տևած հարձակումներեն եւ խոշտանգումներեն հետո Մոն Վալերյան ամրոցին մեջ մահապատժի են գվեցավ 37 տարեկան Մանուշյան եւ Անոր Խումբի անդամները։ Հայաստանի պաշտպանության նախարարը ծաղիկներ խոնարհեց մարդնչող Ֆրանսա հուշագոտողին առջև։ Հուշեմ, որ 18 հունիսին Էլիզեի բալադը պաշտոնապես աստարարեց Ֆրանսայի նախագահ Էմանուել Մակրոնի պատմական որոշումի մասին ֆրանսական դիմադրության հերոս հայոց ցեղասպանությունը վերաբերած Միսակ Մանուշյանի «Adjune Francais» բանտեյոն դերապոխելու վերաբերյալ։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյանը հանդիպեցավ Ֆրանսայի ձերագույտի արտաքին հարաբերություններով պաշտպանության եւ զինված ուժերու հանձնաժողովի նախագահ Քրիստիան Կամպոնի հետ։ Հանդիպան ընթացքին քննարկված են պաշտպանության բնագավառի մեջ հայ-ֆրանսական համագործակցության եւ տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան Բերլինի մեջ այցելեց Ֆրեդերիխ Նաումանի անվան հանուն ազատության հիմնադրամ։ Զրույցի ընթացքին անդրադարձ կատարված է ընդհանուր տարածաշրջանային իրողություններուն, Հայաստանի մեջ ժողովրդավարական համագարկերու գայացման գործի մեջ իրականացվող բարեփոխումներուն եւ արգա խնդիրներու հաղթահարման ուղիներուն։ Վահագն Խաչատուրյան նկատած է, որ ինք անցամ, ինչպես նաեւ ներկայիս Հայաստանի քաղաքական դաշտի երիտասարդ շատ մկործիչներ սերդորեն համագործակցած են հիմնադրամին հետ, որը տրական աստեցություն թողած է ազատական պարներու դարձման համար։ Ան շեշտեց, որ իր լիազորություներու շրջանակներու մեջ պատրաստական օրենգաչակցի Հայաստանի մեջ ժողովրդավարական համագարկերու գայացման եւ զարգացման նպաստող նախաձեռնություններուն։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյան Բերլինի մեջ Հայաստանի դեսպանադան մեջ հանդիպում ունեցավ Գերմանական Դնդեսության Արևելյան Հանձնաժողովի գործարարներուն հետ։ Ինչպես կդեղեկացնեն նախագահի աշխատակազմեն, հանդիպման ընթացքին նախագահ Խաչատուրյանը մանրամասն խոսաց հայաստանյան դնդեսական ցանկի առանձնահատկություններու եւ ազատական դնդեսության հնարավորություններու մասին։ Վահագն Խաչատուրյան անդրադարձած է վերջին դարվան ընթացքին Հայաստանի մեջ եղած ուղիղ ներդրումներու սկալի աճին, ինչպես նաեւ գործարարներու ներհոսքին շարքը երկիրներեն։ Հանդիպման ընթացքին նախագահ Վահագն Խաչատուրյան անդրադարձած է Հարավ Կովկասյան տարածաշրջանի մեջ դիրող ընդհանուր իրավիճակին եւ անոր աստեցությունը տարածաշրջանի երկիրներու դնդեսական կյանքին վրա։ Անմիջական մթնոլորտի մեջ պատասխանած է ներկաներու հարցումներուն։
Strasburgi meci de Runețov, Evropa e holurti holur taranagan veha jovinistin, la cini harțov când argum gadare lu voroșumim, pața sapar arțagan cadze adrbejanagan bat viragutian regavar, samet saidov. Aiste mai o gazmagerbo când argum avelișut că-l hațavan cârna haracatnel, hai adrbejan haraperutuneru bat mucian meci, aracina ca meng aica modeța zen haautian, vor ai smicia muduciună gârna pața sagan aste tuciun uninal. Meng că garzen vor gișcea managacen, man harț când argelu amar sadze saidov. Hai astani ascain jovi bat viragutian regavar. Rupen Rupinyan, badasxanadze Adrbejani badviragutyan ghegavari mdahukutyan. Anga khatke vor Hayastan u Adrbejani gpanaktsin khagaghutyan hartsov voreve knargum vor gveraperi martasiragan hartserun Lernayin Qarabaghi mech tchknajamin garevor e yev chi gnar vnasel panaktsutyunerun asadze Rupinyan. Adrbejani ishkhogh uji nergayatsutsich Samet Saidov Evropayi khorurti khorortarnagan veajoghovi amarnayin nstashrchanin yeluyt unenalov haydararets vor hatchort chapat nkhadesvatsen hay Adrbejan panaktsutyuner te vor degh yev inch tsevach Pov adrbejanci batkamavoro chi hstagetsuts. Meng shat mod enk irar panaktsutyunere nakhaka Aliyevi yev Varchabet Pashinyani michev gsharunakvin. Hatsor chapat panaktsutyuneru yevs 1 pul deghi pidi unena Haydararet Seidov. Americanii nahaka Joe Biden, pedagan carduarucian regavar Anthony Blinken, în Chinastan gadarat aițelutenen hedo haidararat zevor Washington yev Pekin, jisht urii vrayen, ais masin ghagorte Reuters. Biden nai vstautyun haitna zevor yergu yergirneru michev haraperutyuneru mech harachntats kzerkpervats e. Chinastan yev Miatsial Naankner 19 hunisin hamatsaynats en garkavorelu irents tej mrtsaktsutyun aynpes vorpesi aj chveratsvi hagamardutyan. 3 Blinken hantibum unetsav Xi Jinpingi yev Chinastani kommunistagan gusaktsutyan Getronagan Gomidei Ardakin haraperutyuneru hantsnajoghovi Krasenyagi ghegavar Wang Yi-i het. Isk 18 hunisin Blinken hantibetsav Chinastani Ardakin gortotsnakharar Jin Gan-i het. Americii pedagan carduar Anthony Blinken Pekini mech haydararets vor Chinastan verahastadats e te zenk chi madagararer Ukrainio tem paderazmogh Rusastanin. Amerikatsi bashtonian aiduhanterts mdaukutyun haytnats e arantsin chinagan masnavor ungerutyuneru gortzogutyunerun het kapvats. Tsezi heder Ani Zeytuntsyan.